Այն ինչ ասաց Օբաման Բայդենը, կասի խոսքը ցեղասպանություն բառի մասին է, ԱՄՆ գործադիր իշխանության կեցվածքի փոփոխություն կա, այդ մասին են վկայում ամերիկյան մի շարք հեղինակավոր պարբերականներ։ Տեսակետը Հոյիդա Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանինն է։ New York Times, Washington Post, նույնիսկ հասավ մինչև անգլիական The Guardian, իրենց աղբյուրներով հաղորդում էին, որ Բայդենը նախագահ է։ Բայդենը այս տարի արդեն կանդեսի Թուրքիայի արարգությունները, ինչ որտեղ Թուրքիայի սպառնալիքները եւ արդեն գփողի գործադիր իշխանության դիրքորոշումը եւ դեպքեր այսպես կոչված կորակի ըստ պատշաճի, այսինքն ցեղասպանություն։ Թուրք-ադրբեջանական տանդեմը ապաշրջափակման ցանկանում է տարածաշրջանում հոգուտ իրեն փոխել իրավիճակը։ Կիրո Մանոյանը չի բացառում, որ Թուրքիան ինչ-ինչ հարցերում կաջակցի Նիկոլին։ Դե Թուրքիայի իշխանությունները ինչ կարող են անել աջակցելու Պաշինյանին։ Ես չեմ ուզում Էրդողանին խորհրդատվություն կատարած լինել, բայց վստահ եմ, կարող է ինչ-որ հայտարարություններ անել, ինչ ոնց որ միագողմանի որոշումներով շրջապակում շրջապակման է ենթարկել Հայաստանը Թուրքիան, էլի միագողմանի հայտարարություններով կարող է ասել, որ ես շրջապակումը հանեցի։ Մինչ օրս հայոց ցեղասպանությունը ճանաչել է 30 պետություն, Հայդատի հանձնախմբերը ըստ Կիրո Մանոյանի շարունակում են հետևողական աշխատանքը։ Հայ համայնքի կողմից ավելի քան 1 միլիոն նամակներ ուղարկվել են ընտրված պաշտոնյաների, Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի շուրջ 115 անդամներ նամակով դիմել են նախագահ Բայդենին, սենատորներ մոտ 4 տասնյակ նույն դիմումով են հանդես եկել։ Հայոց պահանջատիրության հարցը էլ ավելի խորացավ 2020 թվականի Արցախյան պատերազմից հետո թուրքական ձեռքը շարունակեց հային սպանելու պանթուրքական դավադիր ծրագիրը։ Արմենով Ակիմյան, Գևոր Դարբինյան լրաբեր։